Մարտի 30-ին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար, գեներալ-մայոր Կարեն Աբրամյանը ընդունել է աշխատանքային այցով Արցախում գտնվող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության մի խումբ անդամների, Պաշտպանության և Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի գլխավորությամբ։ Հանդիպման ընթացքում բանակի հրամանատարը խորհրդարանականներին է ներկայացրել օպերատիվ մարտավարական իրադրությունը Արցախի Հանրապետության պաշտպանական համակարգի կատարելագործման և հակառակորդին զսպելու մեխանիզմների կատարելագործման ուղղությամբ վերջին շրջանում իրականացված ու շարունակվող աշխատանքների ընդհանուր համալիրը։ Հյուրերը բանակի հրամանատարին վստահեցրել են, որ հայկական երկրորդ հանրապետության անվտանգությանը վերաբերող հարցերը այսուհետևս կմնան իրենց ուշադրության կենտրոնում և գործունք քայլեր կձեռնարկվեն հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության մակարդակը առաջիկայում նոր նշաձողի հասցնելու համար։